Ինչպես ավելի վաղ տեղեկացրել ենք, այսօր երգիչ Էրիկ Կարապետյանի և Սվետլանա Իշխանյանի հարսանիքն է։ Նրանք համատեղ հարսանեկան լուսանկար են հրապարակել իրենց Instagram էջերում, դրանքից նշելով հավերժության նշանը։ Նշենք, որ Էրիկի և Սվետլանայի սիրավեպի մասին հայտնի դարձավ 2015 թվականին։ 2018 թվականին զույգը բաժանվեց, 2021 թվականից նրանք կրկին միասին էին ներկայանում տարբեր առիթների։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։